Պատրաստեք հարգելի օպերատորներ։ Օրնապրոմենտ Շնամին հերթական առաջ խաղացումն ունի այս անգամ արդեն Հայաստանի սուվերեն տարածքում Սյունիքում առաջ եկել ԱԱՑ-ն 3 հայտարարությամբ էր հանդես եկել զարգացումները որքանով են մտահոգիչ եւ ինչ պետք է արվի։ Ահա պետք է հասկանալ թե իրականությունում ինչ է տեղի ունենում, որովհետեւ վերջին 2 օրերին Սյունիքի հետ կապված եւ մի կոմից բավականին հակասական տեղեկատվություններ, մյուս կոմից իշխանությունը փորձում էր իրականությունը խեղաթուրեր։ Ինչ է տեղի ունենում, փաստացի ապրիլի 1-ից տեղի ունալու երթուղու փոփոխություն Արցախը Հայաստանին կապող ճանապարհի, եթե 44-օրյա պատերազմից հետո Արցախից մուտք Հայաստանի Հանրապետությունով տեղ գյուղից էր, եւ բնականաբար այնտեղ 5 կիլոմետրանոց միջանցքային դրամբանության ներքո ճակատ էր ձևավորված, բուֆերային զոնա, որտեղ ադրբայջանական դիրքեր կողմը դիրքեր չուներ եւ բնականաբար այնտեղ նաեւ հայկական կողմը դիրքեր չուներ, ապա կորնիձորով այս ճանապարհի փոփոխության պայմաններում Ադրբեջանը այդ ժամկետից 2-3 օր առաջ փաստացի եկել է եւ մեկնարկային առումով առավելություններ ստանալով դիրքավորվում է։ Ինչով է պայմանավորված սահմանագծի այդ հատվածում, այդ 100-ից մինչև 300 մետր տարածքերի դեպի Հայաստանի Հանրապետություն մախրճվելու հանգամանքը։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը այստեղ ոչ թե առաջնային խնդիր է դրել 100 կամ 200 մետր ավել մխրճում ապահովելը, այլ Ադրբեջանը եկել տեղակայվել, դիրքավորվել է այն հատվածներում, որը իր համար բարենպաստ է, եւ ինչ է նրան հնարավորություն է տալու, ինչպես ընթացիկ մարտական հերթապահության իրականացման, այնպես էլ մարտական այլ խնդիրների իրականացման համար, եւ այստեղ ամենամեծ խնդիրներից մեկն այն է, որ Հայաստանի իշխանությունները պարզապես հղում կատարելով Ադրբեջանի հետ պայմանավորվածությունների, այս դեպքում բանավոր պայմանավորվածությունների, սպասել են մինչև ապրիլի 1-ին, որպեսզի կարողանան իրար հետ ձևավորել համապատասխան առաջնագիծը։ Սա այն դեպքում, երբ որ հայտնի է, որ Ադրբեջանը նույնիսկ իր հաստատթղթային գրավոր պարտավորությունը չի կատարում, որ մնաց այստեղ բանավոր պարտավորությունների կամ պայմանավորվածությունների մասին խոսք գնա, եւ այստեղ եկել եւ կրկնվել է նույն այն գործընթացը, որը մենք ունեցել ենք 44-օրյա պատերազմից հետո, երբ Հայաստանի այս իշխանությունները հանձնեցին Քաշաթաղն ու Քարվաճառը, փաստացի 3 մարզեր՝ Վայոց Ձորը, Սյունիքն ու Գեղարքունիքը, այլ հատվածից փաստորեն ունեցան Սամանամերձի կարգավիճակ, այդտեղ չկար բնականաբար առաջնագիծ, եւ ադրբեջանական կողմը այդ ժամանակ շատ ավելի վաղ դիրքավորվեց այդ հատվածում հնարավոր կարևոր բարձունքներում, ինչը հետագայում արդեն տեղյակեք, որ նրա համար պլազդարմ ձևավորեց Հայաստանի նկատմամբ ճնշումների գործադրման համար, ռազմական գործողությունների, ագրեսիայի եւ հարձակումների համար։ Պարոն Աբրամյան, ի՞նչ վստահություն է ունեցել, որ ադրբեջանական կողմը կպահպանի, հա, պայմանավորվածությունները, հատկապես երբ հենց նույն իշխանություններն են խոսում միջազգային մեխանիզմների ներդրման մասին, որպեսզի պայմանավորվածությունների կատարածի ադրբեջանական կողմ, ի՞նչ եք կարծում, հա, այս մասին։ Խնդիրը հենց դրանում է, որ չի կարող օբյեկտիվ պայմաններում լինի վստահության մտնոլորտ, չի կարող ձևավորված նրան այնպիսի դաշտ, որի պայմաններում, հնարավոր կլներ ակնկալել Ադրբեջանի կողմից վստահություն, եւ փաստացի որևէ օբյեկտիվ հիմք Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն պարզապես չէր կարող ունենալ։ Եթե այս պայմանավորվածությունների հիմքում կա այլ հանգամանք, որի մասին հանրությունը չգիտի, դա հարցի երկրորդ մասն է, բայց օբյեկտիվ առումով որևէ իշխանություն չէր կարող վստահություն ունենալ, որ Ադրբեջանը այն էլ բանավոր պայմանավորվածությունը կկատարեր։ Պարոն Աբրահամյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ հատվածը այսուհետ Պաշտպանության բանակի ստորաբաժանման հսկողության տակ չի լինել ԱԱՑ սահմանապահների։ Սահմանապահների ներկայությունը կզսպի այնտեղ Ադրբեջանի սադրակները, եւ ընդհանրապես իրեն կարող է ռազմական գործողությունների ժամանակ ճիշտ, այսպես հակադարձումը ճիշտ կլինի։ Ադրբեջանը փորձում է ճեղքել, հարձակվել, ագրեսիայի դիմել
բոլոր այն ուղղություններով, որը ինքը համարում է խոցելի։ Այդ պայմաններում այդտեղ կլինի սահմանապահ զորքերը, կլինի պաշտպանության նախարարության ներքո գործող բանակային կորպուսները, Ադրբեջանի համար դա որևէ խնդիր չի ներկայացնում, այստեղ հարցը դրանում չէ։ Սահմանապահ զորքերի հետ կապված այս դեպքում դա կարծում տեխնիկական լուծման մասն է, եթե Ադրբեջանը որևէ փուլում նպատակ ունենա Սյունիքի որևէ հատվածում, այդ թվում այն հատվածներից մեկում, որտեղ սահմանապահ զորքերն են, այդտեղից հարձակում իրականացնել, որևէ կաշկանդող բան այդ դեպքում չի ունենա։ Պարոն Աբրամյան, մի կողմից Նիկոլ Փաշինյանը պարբերաբար իրեն այսպես քննադատում են բանալու պայմանավորվածությունների համար, դրանք երկում և ասում են, որևէ այդպիսի բանի չի կարող լինել, մյուս կողմից ԱԱԾ-ի երեկո հաղորդակցության մեջ կար պայմանավորվածությունների մասին այդպես դրվակ։ Սա դուք ասացիք բանավոր, հնարավոր է գրավոր է եղել, ինչպես եք այդպես և եթե բանավորի մասին է խոսքը, ինչպես դու գնահատեք այս իրավիճակի դեպքում, եթե պարբերաբար ասում է, որ չկան այսպիսի բաներ, բայց հակամ։ Եթե եղել է գրավոր փաստաթուղթ, ապա գրավոր փաստաթղթի մասին նվազագույնը պետք է տեղյակ լինեինք, եթե կա որևէ փաստաթուղթ, որտեղ ամրագրվել է այդ պայմանավորությունը, ապա դա պետք է հրապարակվի։ Իհարկե ժամանակին դուք ճիշտ եք ասում, որ պարզ դարձավ, որ Գորիս-Կապան ճանապարհը հաստացի գրավոր պայմանավորվածությամբ տրվել, այո, այդ հետքաշումը, բայց այդ ժամանակ հարության չէր տեղեկացվել, հետագայում դա ռուս ինձարարողների զրույցներից պարզ դարձավ, հետագայում ոչ պաշտոնական փաստաթուղթ հրապարակվեց եւ այլն։ Այսինքն այս իշխանության հայտարարությունի մասով բնականաբար որևէ վստահություն չկա։ Համայն դեպս ես ինքս չեմ հանդիպել, եթե կա այդպիսին պետք է հրապարակի իշխանությունը բանավոր կամ գրավոր պայմանավորվածությունների մասով, համայն դեպս այստեղ իրավիճակը դրանից չի փոխվում, որտեվ Ա. Ադրբեջանը արդեն գործել է և Բ. Ժամանակը ցույց է տվել, որ պայմանավորվածությունները Ադրբեջանի դեպքում չեն աշխատում, եթե դրանք կան, նույնիսկ եղել են գրավոր տեսքով, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը վկա։ Եվ պարոն Աբրամյան, դուք տեղեկություններով ինչ քննարկության կամ ինչ չափի տարածքների մասին խոսքը, որովհետև մամուլում է լեկտուրը։ Ինչ հետ կապված։ Այդ տեղ գյուղի հատվածում առաջխաղացում ունեք ինչ-որ ստույգ տվյալներ կամ տեղեկություն մեջ ինչ տարածքների մասին է խոսքը։ Ստույգ չեմ կարող ասել, թե ինչ տարածքների մասին է խոսքը, ազգային անվտանգության ծառայությունը որոշակի թվեր հրապարակել է այն ուղղություններում, թե մոտավորապես ինչքան մխրճում է եղել Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց այստեղ կրկնում եմ, պետք է մեր ուշադրությունը հատկապես լինի այն հարցում, թե իրականության մեջ Ադրբեջանը այս կամ այն ուղղությամբ ինչ է մխրճվել, որովհետև նա առաջին հերթին լուծել է դիրքավորման խնդիր, իսկ դա, ինչպես արդեն նշեցի, ունի երկու հիմնական նպատակ. առաջինը իր զորքերի համար ապահովելու, ծառայության տանելու անհրաժեշտ, բավարար պայմաններ, և երկրորդը հնարավոր պլացդարմ ձևավորել հետագայում պլանավորվելիք գործողությունների համար։ Այսինքն Ադրբեջանը իր համար դաշտը նախապատրաստում է, դաշտը նախապատրաստում է բոլոր սցենարային զարգացումների համար, իսկ մնացածը արդեն ժամանակի հարց է։ Լավ, եթե թեմայով եթե հնարավոր է, հա, ազգային անվտանգության ծառայությունը դուք եւս հա ասում եք, որ հաստատեց, որ ադրբեջանցիների հերթական ներխուժման դեպքի հետ, հա, պաշտական հաղորդակցությամբ հաստատեց դրա մասին էր, եւ ի վերջո ով է պատասխանատու, որ հերթական անգամ մեր տարածք են ներխուժել ադրբեջանցիները եւ որևէ կանխարգելիչ գործողություն չի եղել, եւ ԱԱՑ հաղորդակցությունում ասում են ստեյության սկզբունքը նաե որ էսկալացիա թույլ չեն տալույս դրա համար, թույլ չտալու համար են, հա, որ որևէ բան չեն ձեռնարկել։ Հաստացի կա քաղաքական պատասխանատվության խնդիր, թե քաղաքական որոշում կայացվել է, թե չի կայացվել առհասարակ այս իրավիճակում, դա իր դասավորությունը որևէ ձևով չի փոխում։ Բնականաբար ունենք իրավիճակ, որի պատասխանատուն քաղաքական իշխանությունը եւ բնականաբար Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ այն գործընթացները, որոնք պետք է տեղի ունենային այդ երթուղու փոփոխմանը զուգահեռ, բնականաբար ենթադրում էին քաղաքական
կոնկրետ որոշումներ, որոնք չեն կայացվել։ Պարոն Աբրամյան, եւ ես կուզեմ այսօրվա հետ կապ հա, պարոն Աբրամյան, դուք կարծեք կան այդպիսի խոսակցություններ, տեղեկություններ ունեք, որ ադրբեջանցիները անցագետ են փորձում դնել Հայաստան-Ադրբեջան արդեն սահմանին, ոչ թե Լաչինի մասին է խոսքը, հենց Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Նման տեղեկությունների չեմ տիրապետում։ Արցախում իրավիճակը գիտեք, հատկապես վերջին մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում բավականին լարված է պայմանավորված երկու հանգամանքով, առաջինը բավականին ինտենսիվացել են քաղաքացիական անձանց ուղղությամբ կրակահերթերը, երկրորդ Ադրբեջանը հաստատի խախտելով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը միանգամից մի քանի ուղություններով առաջխաղացում է ապահովել Ստեփանակերտ, Լիսագոր ճանապարհի, գրունտային ճանապարհի մի քանի ուղություններով եւ բնականաբար այնտեղ իրավիճակը բավականին լարվել է, թե նա իր կոմից վերահսկող հատվածում ինչ գործընթացներ է այս պահին իրականացնում, այս պահին ես դժվարանում եմ ասեմ։ Այն, որ Ադրբեջանը հրապարակային ընդհանուր նախագահի մակարդակով հայտարարում է, որ ամեն ինչ անելու է Հայաստանը Արցախին կապող ճանապարհին անցակետեր տեղակայելու համար, դա նոր չէ, բայց ասել, որ այս պահին կոնկրետ աշխատանք է դրա ուղղությամբ արվում, ես այդպիսի տեղեկությունները չեմ տիրապետում։ Պարոն Աբրամյան, խորհրդարանում այսօր միջադեպ է գրանցվել ընդդիմադիր եւ իշխանական պատգամավորների միջեւ, չգիտեմ ձեր ֆրակցիայից եղել են այդ քննարկման ինչ որ ներկայացուցիչներ թե ոչ, եթե եղել են կամ եթե դուք որևէ տեղեկություն ունեք, խնդրեի դրա հետ կապված տեղեկություններ փոխանցեք, եթե տեղեկություններ չունեք, ընդհանուր առմամբ հայտնի է, որ դիմադիր պատգամավորներից մեկը ծեծել իշխանական պատգամավորի, ամեն դեպքում այդպես պնդում է իշխանական խմբակցության քարտուղարը, իր պնդումն է դա, պարոն Աբրամյան։ Ձեր գնահատականն այստեղ ունեցածին, երկար ժամանակ է կարծես ձեզ կրթուքներ չկար, ինչու կրկին։ Որպես հավելում հարցի, Սեյրան Օհանյանը քիչ առաջ ասաց, որ ըստեյության այս կոնֆլիկտը հարթվել է, բայց Սիմոնյանը եկել է խմբակցություն եւ փորձել են այսպես ոստիկաններով ինչպես ասում են, սկսած բորբոքել այդ բեճը, այս Սյունիքի ֆոնի հետ կապված այս թեման այսպես թեժ պահելը, ինչով է պայմանավորված։ Մեր հանձնաժողովից այդ փակ քննարկմանը որևէ պատգամավոր չի մասնակցել, ինքս թեմայի մանրամասներին ծանոթ չեմ, շատ փոքր ինֆորմացիա ուրեմն իմացել եւ բնականաբար այս պահին չեմ ողնաբանել, հատկապես երբ որ դուք խոսում եք անում իշխանության պատգամավորի պնդումներին, բնականաբար դրանք բացարձակապես իմ համար չեն կարող ինք հանդիսանալ ողնաբանություն անելուց, իրավիճակը մի փոքր երբ որ պարզ կլինի մանրամասներով, այդ դեպքում կարող ենք ողնաբանություն ներկայացնել, այս պահին իմ առաջնային մտահոգությունը բնականաբար վերաբերում է Արցախի եւ Հայաստանի սահմանների շուրջ տեղ ունեցող բավականին մտահոգիչ իրադարձություններին, ինքս առաջիկայում կլինեմ մի քանի ուղություններով եւ փորձեմ նաեւ տեղում հասկանալ, թե ինչ ունենք եւ ինչ կարող ենք ակնկալել առաջիկա ժամանակահատվածում։ Դե ընդդիմադիր իշխանական խմբակցության ղեկավարը, քարտուղարը, պատգամավորները ասում են, որ Վլադիմիր Վարդանյանը վնասվածքներով տեղափոխվել է Հիվանդանոց։ Ներողություն եմ խնդրում, ես արդեն նշեցի, որ այս թեմայով մանրամասների չեմ տիրապետում, իմ գործընկերների հետ Հայաստան խմբակցության դերևս չեմ խոսել եւ Հայաստան եւ իշխանության պատգամավորների հայտնած տեղեկությունները որևէ ձևով չեմ ցանկանում ողնաբանել, դրանք իմ համար հիմք չեն։ Շատ լավ, շնորհակալ եմ։